Ողջույն։ Այսօր մենք խոսելու ենք մի բույսի մասին, որը շատերիդ խոհանոցում կա, բայց իրական գերուժի մասին քչերը գիտեն։ Թարխունը կամ էստրագոնը միայն լիմոնադի կամ ձկնեղենի հավելում չէ, այն բնության կողմից տրված հզոր դեղամիջոց է։ Առաջին բնական անզգայացնող ատամնաբույժի փոխարեն։ Քչերը գիտեն, որ հին ժամանակներում թարխուն օգտագործվել է որպես տեղային անզգայացնող։ Թարխունի տերևները պարունակում են մեծ քանակությամբ էվգենոլ։ Սա բնական նյութ է, որը ունի թմրեցնող ազդեցություն։ Եթե դուք ծամեք թարմ թարխունի մի քանի տերև, կզգաք, թե ինչպես է լեզուն և լնդերը մի փոքր թմրում։ Սա հիանալի միջոց է ատամնացավի կամ լնդերի բորբոքման դեպքում, մինչ կհասնեք բժշկի։ Երկրորդ ինսուլինի գաղտնի օգնականը։ Ամենազարմանալի փաստերից մեկը այն է, որ թարխունը օգնում է կարգավորել արյան մեջ շաքարի մակարդակը։ Գիտական հետազոտությունները ցույց են տվել, որ թարխունը մարսողական համակարգում արտադրվող էնզիմների վրա ազդելու հատկություն ունի և բարձրացնում է բջիջների զգայունությունը ինսուլինի նկատմամբ։ Այն մարդկանց համար, ովքեր հետևում են իրենց քաշին կամ ունեն նախադիաբետիկ վիճակ, թարխունի կանոնավոր օգտագործումը կարող է նվազեցնել գլիկեմիկ ինդեքսը ուտելուց հետո։ Այնպես որ այն մարդիկ, ովքեր ունեն շաքարային դիաբետ, իրենց սննդակարգում կարող են ներառել թարխուն։ Հաջորդը՝ մարսողության շարժիչը և լեղապարկի բարեկամը։ Մենք սովոր ենք թարխունը տեսնել ծանր մսային ուտեստների կողքին։ Սա պատահական չէ։ Թարխունը խթանում է լեղու արտադրությունը լյարդում։ Լեղին անհրաժեշտ է ճարպերը քայքայելու համար։ Եթե ուտեստի մեջ կա թարխուն, ապա ձեր ստամոքսը շատ ավելի արագ և թեթև կմարսի նույնիսկ ամենածանր սնունդը, կանխելով փորապքանքը և ծանրության զգացումը։ Հաջորդը՝ քնի որակի բարելավում առանց դեղահաբերի։ Թարխունն ունի թեթև սեդատիվ, հանգստացնող ազդեցություն։ Ֆրանսիայում դարեր շարունակ թարխունի թեյ օգտագործել են որպես քնաբեր միջոց։ Ինչպես պատրաստել։ Մեկ թեյ գդալ չորացած թարխունին ավելացրեք եռացրած ջուր և թողեք 10 րոպե։ Քնելուց առաջ մեկ բաժակը կօգնի հանգստացնել նյարդային համակարգը և ապահովել խորը քուն։ Եվ վերջապես ոսկորների ամրություն և վիտամին K։ Մենք սովորաբար կալցիումի մասին ենք մտածում, երբ խոսքը վերաբերում է ոսկորներին, սակայն հիշեք, որ առանց վիտամին K-ի կալցիումը չի յուրացվում։ Թարխունը վիտամին K-ի հսկայական պաշար ունի։ Ընդամենը մեկ ճաշի գդալ թարմ թարխունը պարունակում է մարդու օրական պահանջի զգալի մասը, ինչը շատ կարևոր է ոչ միայն ոսկորների, այլև սիրտանոթային համակարգի առողջության համար։ Թարխունն ավելին է, քան պարզապես համային հավելումը։ Այն բնական լաբորատորիա է ձեր ափսեի մեջ։ Հաջորդ անգամ, երբ շուկայում կտեսնեք այս կանաչին, հիշեք՝ դուք գնելու եք բնական անզգայացնող, մարսողության խթանիչ և քնաբեր մեկ փնջի մեջ։ Առողջ եղեք և չմոռանաք բնության այս հրաշքի մասին։